Innanzitutto grazie perché veramente siete Մարտի numerosissimi. 7-ից L'anno 11-ը scorso Երևանում c'è stato կանցկացվի un corto իտալական ֆիլմերի documentissimo, փառատոն։ poi Այս տարի մենք ցուցադրենք 5 ֆիլմ։ abbiamo Ցուցադրության deciso մուտքն ազատ di է։ fare Հույս ունեմ, որ այս տարի ևս հանդիսատեսի պակաս չենք telecamera ունենա։ e Եթե նախկինում գալիս էին հիմնականում իտալախոս մարտիկ, come դասախոս sapete, ho avuto ուսանողներ, ապա տարեց տարի նաև նկատվում է լսարանի փոփոխություն՝ կինոգետներ, կինոսերներ, մարտիկ, ովքեր պարզապես սիրում են որակյալ ֆիլմեր դիտել։ Բացի փառատոնից մենք նախատեսում ենք նաև իտալերեն լեզվի շաբաթ անցկացնել։ Իտալացի հայտնի երաժիշտներ են ժամանելու Երևան։ Ունենք բազմաթիվ այլ միջոցառումներ, որոնք կօգնեն հայերին ավելի մոտկից ճանաչել իտալական մշակույթը։ Insomma, di tante persone interessate a conoscere meglio il nostro cinema. Avendo avuto dal cinema a Mosca che Քանի որ այս տարի ֆիլմերի ցուցադրությունը համընկնում է կանանստոնի հետ, մենք ընտրել ենք բացառապես կանանց վերաբերող ֆիլմեր։ Դրանք 2010-ից 2014 թվականներին նկարահանված ֆիլմեր են։ Երեքը կատագերգության ժանրից են, մյուս երկուսը ավելի դրամատիկ ֆիլմեր են։ Այս ֆիլմերում կտեսնենք կնոջը հետպատերազմյան ժամանակաշրջանից մինչև մեր օրերը։ Թույլ, փխրուն, համառ, պայքարող, մայր, քույր, կին։ Այս ֆիլմերում կինն է իր բոլոր դրսևորումներով։ Մենք նպատակ ունենք հայ կնոջը այս ֆիլմերի միջոցով ինչ-որ բան սովորեցնել։ Հանդիսատեսը այստեղ կտեսնի կնոջը իր բնավորությամբ եւ խնդիրներով, որոնք կարծում եմ բոլոր երկրներում նույնն են։ Per la maggior parte di essi incentrati sulle figure femminili.